այլ արդյունք են նրա, որ այսօր Հայաստանի իշխանությունը կամ ավելի կոնկրետացնենք, Հայաստանի վարչապետը Հայաստանի քաղաքացուն ասում է՝ ես քեզ սիրում եմ։ Հայաստանի քաղաքացին էլ վարչապետին է ասում, ասում է՝ ես քեզ սիրում եմ։ Ու շատ, երևի սկզբից շատ տարօրինակ էր թվում, շատ տարօրինակ էր թվում, բայց ժողովուրդ, այդ բանը, այդ շատ խորը, շատ խորը փոփոխությունների մասին է վկայում։ Ես մի տեսարան եմ տեսել, ես շոկի մեջ եմ ընկել այդ տեսարանից։ Հիմա արդեն դա սովորական տեսարան է։ Սովորական տեսարան է։ Մենք Չարենցավանով ավտոբուսով անցնում էինք, դե սիգնալներ տալով գնում, գնում, գնում էինք։ Մեկ է մի ավտոսպասարկման կետից, կետի մոտ էինք անցնում, եւ մի 30-40 տարեկան տղամարդ այդ ավտոսպասարկման կետից դուրս եկավ մայթ, ըստ ամենայնի մեքենայի յուղ էր փոխում ինքը, մինչեւ այդ սիգնալ լսելով, եւ այդ յուղը ձեռների ծլալով սրտիկ էր անում։ Ձեռների ծլալով։ Ես հետո ելույթ ունեցա մեր ներկուսակցական ժողովում, ասացի՝ դուք, մենք, հարգելի գործընկերներ, չենք կարա պատկերացնել, թե սա ինչ անհաղթահարելի ուժ է, սա ինչ անհաղթահարելի ուժ է, երբ որ մենք կմտածեինք, որ 40-50 տարեկան տղամարդը փողոցում բան կանի, փողոցում չէ, տանը կարա սրտիկ անի, որովհետև կարող է թաղում բազար բացվեր, ընկեր, էս ինչ սրտիկ մրտիկ, էս ինչ եք ֆրցնում, լսել ենք տանը սրտիկ եք, հա, ֆրցրել, էս ինչ մոմենտ ա, որ էդ ինչ ա նշանակում, էդ հետևյալ մոմենտն ա, մարդը Հայաստանի Հանրապետությունում պետք է սիրի մարդու։